ծառայությունների վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողականի 90 ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում առևտրի եւ ծառայությունների վարչության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների եւ աբորինի կրպակների ապամոնտաժման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում առևտրի եւ ծառայությունների վարչության կողմից կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ 120 արձանագրություն, իսկ դրան նախորդող ժամանակահատվածում 189, որից 68-ի ապօրինի առևտուր իրականացնելու դեպքերով 55, իսկ նախորդող ժամանակահատվածում 42 արձանագրություն, արգրավել է 140 կիլոգրամ գյուղատնտեսական արտադրանք, նախորդ ժամանակահատվածում 321 կիլոգրամ գյուղատնտեսական արտադրանք և 96 միավոր ոչ պարենային ապրանքներ։ 57 արձանագրություններ կազմվել են առևտրի և ծառայությունների ոլորտում առանց թույլտվության գործունեություն իրականացնելու համար, իսկ դրան նախորդող ժամանակահատվածում 124։ Հաշվետու ժամանակահատվածում առևտրի օբյեկտներում իրականացված հսկողության արդյունքում հայտնաբերվել է պիտանիության ժամկետն անցած ապրանքների իրացման 5 դեպք և կազմվել վարչական իրավախախման վերաբերյալ արձանագրություններ, իսկ նախորդ ժամանակահատվածում 21 դեպք։ Հաշվետու ժամանակահատվածում վարչության կողմից հայտնաբերվել է վարչական իրավախախման 117 դեպք և հարուցվել վարչական վարույթ, նախորդ ժամանակահատվածում 255 դեպք։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 4 կրպակ, որից 3-ը Արաբկիր վարչական շրջանի կողմից, իսկ 1-ը վարչության կողմից նախապատրաստված նյութերի հիման վրա կենտրոն վարչական շրջանի կողմից։ Նախորդ ժամանակահատվածում ապամոնտաժվել է 10 կրպակ։ Տեղեկացնում նաև, որ առևտրի և ծառայությունների վարչության, հասարակական կարգի պահպանության ծառայության և Արաբկիր վարչական շրջանի աշխատակազմի կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում ապամոնտաժվել է Ավետ-Ավետիսյան Գյուլբենկյան Խաշմերուկում գտնվող ապօրինի բենզալցակայանը, իսկ Արաբկիր վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում ապամոնտաժվել է նաև Արամ Խաչատրյան, Հակոբ Հակոբյան Խաշմերուկում գտնվող բենզալցակայանը։ Վարչության կողմից ուղարկված նյութերի և Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից իրականացված բացատրական աշխատանքների արդյունքում տնտեսվարող սուբյեկտի կողմից ապամոնտաժվել է Արցախի Պողոտայի 32 հասցեում գտնվող ապօրինի բենզալցակայանը։ Առևտրի և ծառայությունների վարչության կողմից իրականացված ուսումնասիրության արդյունքում պարզվել է նաև, որ Երևան քաղաքում գործող 242 բենզագազալցակայանից 43-ը շահագործում են քաղաքաշինական նորմերի խախտումներով։ Ուստի խնդրում նաև ձեր հանձնարարական համապատասխան ստորաբաժանմանը իրականացնել բազմակողման և օբյեկտիվ ուսումնասիրություններ դրանց հետագա ընթացքը որոշելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, եկեք ֆիքսենք, որ մենք ունենք այստեղ դեռևս աշխատանք անելու։ Ուզում եմ նախ ողջունեմ այս իրականացված աշխատանքները, որոնք որ բավականին մեծ տեմպ են ստացել 2023 թվականին, և ես կարծում եմ, որ անվտանգության տեսանկյունից այս օբյեկտների վերացումը շատ կարևոր է, և առհասարակ քաղաքաշինական նորմերի պահպանմանը մենք պետք է խստորեն հետևենք, և այսուհետ նմանատիպ խախտումներ ունեցող բենզալցակայանները անպայմանորեն պետք է վերացվեն, և սա կարծում եմ նույնիսկ պետք է արդեն հստակ մեսիջ լինի բոլոր այն անձանց համար, այն բենզալցակայանների տերերի համար, ովքեր որ այս պայդրությամբ շատ լավ տեղեկացված են, որ իրենք ունեն ապօրինի գործող բենզալցակայաններ կամ քաղաքաշինական նորմերի խախտումներով գործող բենզալցակայաններ, և որ առաջ իրենք իրենց ուժերով կարող են ապամոնտաժել այդ բենզալցակայանները։ Եվ ինչ վերաբերում է արդեն հետագա ընթացքին, համապատասխան հանձնարարական եկեք ֆիքսենք, որպեսզի 4 տասնյակից ավելի, չէ, պարոն Սաֆարյան ասացիք, դեռևս 4 տասնյակից ավելի ունենք բենզալցակայաններ, գազալցակայաններ, որոնք որ խախտումներով են գործում, և ուսումնասիրություն պետք է իրականացնենք, որպեսզի հասկանանք, թե ինչ ընթացք պետք է ստանան դրանք։